Ողջույն սիրելիներ։ Հուսամ ամենքը թե լավ եք։ Կարոտել եմ ձեզ շատ, որովհետև երկար ժամանակ ինչ միասին չենք աղոթել եւ աստծո խոսք չենք սրտել։ Սկզբում տեխնիկական պատճառով, հետո առողջական խնդիրների պատճառով հիմա վիրահատված եմ, տանն եմ։ Դրա համար նստած եմ, երկար չեմ կարող կանգնել եւ թեր որոշակի ժամանակ պիտի փակված մնամ, բայց փորձեցի այս ժամանակ օգտագործել, որպեսզի մենք իրարից կարոտող չմնանք եւ կարողանանք աստծո խոսքը սրտել եւ միասին աղոթել։ Եվ խնդրեմն է, որ ինձ համար աղոթեք, որպեսզի կարողանամ շուտ վերադառնալ եկեղեցի, Տիրոջը աղոթելու, պատարակելու եւ աստծո խոսքը նորից միասին սրտելու եւ Քրիստոսի սիրուն հաղորդակից դառնալու համար։ Հնում Հոր եւ Որդու Հոգին Սրբո ամեն, իմաստություն Հոր Հիսուս, Տուր մեզ իմաստություն բարին խորել, խոսել եւ գործել քո առաջ ամեն ժամ։ Եվ չար խորհուրդներից, խոսքերից եւ գործերից փրկիր մեզ, եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամերից։ Այսօր սիրելիներ պիտի շարունակենք Ուկասի ավետարանը, որտեղ որ ընդհատվել էինք, մենք սկսել էինք արդեն 11-րդ գլուխը սերտել եւ վերջին դասը, որ դեկտեմբեր 15-ին էինք արել, 11-րդ գլխի 14-ից 28 համարներն են, որտեղ խոսեցինք Հիսուսի Բեղզեբուղի մասին, չար ոգու վերադարձի մասին եւ վերջում այն մարդու առնում, որ ասած մանավանդ է նրանց, ով լսում են աստծո խոսքը եւ պահում։ Հիսուս այդտեղ մեզ սովորեցրեց, որ մենք ոչ միայն իբրև քրիստոնյաներ պիտի մաքրվենք եւ ազատագրվենք մեղքից, չարի ներկայությունից, այլև դատարկությունը պիտի լցնենք սիրո եւ Սուրբ Հոգու ներկայությամբ, որովհետեւ մեն մաքրվելը բավական չէ, այլ պետք է լցվել, որպեսզի երբ որ չարը մեր սրտի դուռը թակի, մեր դուռը բացողը Հիսուս լինի։ Եթե Հիսուս չբացեց մեր տան դուռը, այնտեղ Սատանան, չարը իր գործակիցներին ստանտեր են զգում եւ մեր մեզ հետ բարում են այնպես, ինչպես որ ուզում են, եւ նրանց վերջնական նպատակը քրիստոնյայի կործանումն է։ Եվ երբ որ Հիսուս մասին խոսեց, այնտեղ ներկաներից մեկն ասեց. «Մանավանդ իրեն նրան, ով լսում է աստծո խոսքը եւ պահում»։ Եվ ահա այսօր շարունակության մեջ, որ 10-29-ից 36 համարները պիտի սերտենք, Հիսուսի խոսի մեզ համար, թե ինչպես պետք է աստծո խոսքը պահել, հավատալ այդ խոսքին եւ ապրել այդ խոսքով, որպեսզի մեր կյանքի մեջ մեր հավատքը ծաղկի հրաշքների, նշանների եւ աստծո ներկայության։ Որպեսզի մենք իբրև քրիստոնյաներ անպտուղ թզենիներ չլինենք, իբրև քրիստոնյաներ սիրո մասին խոսով, այդ սիրո ներկայությունը չապրող մարդիկ չլինենք, որպեսզի մենք իբրև քրիստոնյաներ միայն շուրթերով հավատացողներ չլինենք, այլև սրտով կարողանանք վստահել մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսին, ով հավիտենական կյանքի դռները բացեց մեզ համար։ Ահա այսօրվա առաջին համարը։ Եվ երբ ժողովուրդը նրա շուրջը խռնվեց, սկսեց ասել. «Այս սերունդը չար սերունդ է, նշան է ուզում, եւ նրան երկնքից այլ նշան չի տրվի, բացի հովնանի նշանից»։ Երբ որ փարիսեցիները ամեն օր տեսնում են Հիսուսի հրաշքները, խոսքերը, եւ այն ժողովրդին, ովքեր հավատում ու գնում են Հիսուսի հետևից, իրենց մերկությունը տեսա, որովհետև Հիսուս ամեն անգամ իր խոսքի մեջ առակով կամ ուղակի խոսքով հանդիմանում էր փարիսեցիներին կեղծավորության եւ երեսպաշտության համար։ Եվ սա պատճառ եղավ, որ փարիսեցիները նախ Հիսուսի առջև փակեցին ժողովարների դռները, որտեղ Հիսուս ամեն շաբաթ գնում էր աղոթելու եւ աստծո խոսքը մարդկանց փոխանցելու։ Դրանով չբավարարելով սկսեցին ատել Հիսուսին, որտեղ նախանձ ատելություն ծնեց։ Ատելությունը չարակամություն, եւ վերջապես այդ չարակամության լսած նրանք սկսեցին մարդկանց մեջ Հիսուսից բամբասել, Հիսուսի մասին սուտ ուրեր տարածել, Հիսուսին մեղադրել տարբեր մեղքերի մեջ, որ օրենքը չի պահում, շաբաթը սուր չի պահում, ապրում այնպես, ինչպես կամենում է, վերջապես Հիսուսին մեղադրեցին, որ Հիսուս դևերի իշխանի Բեղզեբուղի միջոցով է հրաշքներ կամ բժշկություններ գործում։ Եվ այս երբ որ տեսան ժողովուրդը հավաքվել են, մոտեցան եւ Հիսուսից երկնքից նշան խնդրեցին նրան հավատալու համար։ Այսօր պիտի արձանագրեմ, որ փարսեցին նպատակը բարի չէր, որտեղ նա ով հավատում է, հավատը զորացնելու համար է նշան կամ հրաշք խնդրում։ Բայց փարիսեցիների նպատակ այստեղ Հիսուսին փորձելն էր, եւ նրանց խնդրանքը անմիտ էր, որտեղ փորձելու համար Հիսուս երբեք հրաշք չպիտի գործեր նրանց համար։ Եվ ինչպես ենք մենք մոտենում այստեղ
հարցը մեզ, ինչպես ենք մենք մոտենում Հիսուսին, պաշտոնապես թե հարազատաբար։ Եթե մենք ենք պաշտոնապես մոտենում Հիսուսին, նշանակում են, որ Հիսուսին հավատալու եւ Հիսուսի հետ միաձուլվելու համար չենք, այլ նրան փորձելու համար։ Եվ թե հարազատաբար ենք մոտենում, մենք գիտենք, որ ինչ որ մենք խնդրում ենք, Տերը ավելիով տալիս է մեզ, թե հրաշքները, թե նշանները, թե մեր կյանքի փակ դռներն ու խոչընդոտները, ճանապարհները։ Հիսուսը այնպես է հաղթահարում, այնպես է մեզ անցկացնում, որ երբեմն չենք էլ զգում, ինչպես եւ ինչ ձեւով կարողացանք ոչ միայն հաղթահարել, այլեւ ապրել եւ շարունակել լույսը տեսնել եւ այդ լույսի միջով քայլել դեպի հավիտենական կյանքը սիրելիներ։ Եվ Հիսուս ասում է, երբ որ ժողովուրդը հավաքվեց, ասում է, չար սերունդը նշան է փնտրում։ Երբ ընթերցում ենք Մատթեոսի ավետարան, Հիսուս նաեւ երկրորդ հանդիմանություն է տնում՝ չար եւ շնացող սերունդ։ Սարսափելի եւ մի ժողովրդի կամ անհատապես որևէ մեկին Աստված համարում է չար եւ շնացող։ Չար, որովհետեւ մարդը, ով չար է, գործում է Աստծո դեմ։ Այն մարդը, ով չարությամբ է ապրում, իր գործերը Աստծո դեմ են։ Աստծո ստեղծած մարդու դեմ, Աստծո սրբությունները ոտնահարելու դեմ։ Եվ շնացող, այսինքն անհավատարին, այն մարդը, ով Աստծո դեմ է, նա չի կարող հավատարին լինել նաև ինքն իրեն, իր նմանին եւ իր ընտանիքին, իր հավատքին։ Եվ դրա համար այն մարդիկ, ովքեր որ չար ու շնացող են, նրանք միշտ Աստծուն մոտենում են պաշտոնապես, փորձելու համար, տեսնեն Աստված իրենց համար նշաններ կգործի, որպես իրենք հավատան։ Ցավի սիրտ այսօր 2000 տարի անցել, բայց դեռևս քրիստոնյաներ, ովքեր մկրտված են, ովքեր քրիստոնեական ընտանիքներում են մեծացել, երբեմն այդ անհավատությամբ են ապրում, չար են, անհավատարիմ են Աստծուն։ Եվ ամեն օր Աստծուն հավատալու համար նշաններ են փնտրում։ Իրենց կյանքի ձախորդությունների, սխալների, մեղքերի կործանման մեջ մեղադրում են նաև Տիրոջը։ Եվ հարցնում, ուր էր Աստված, ինչու չօգնեց մեզ։ Այս միթե Աստված այնտեղը, որտեղ մեղք կա։ Միթե Աստված այնտեղը, որտեղ մարդը կամավորապես է չարությամբ ու ատելությամբ ապրում։ Աստված է մեղավոր մենք, որ մենք մեր եղբորը չենք սիրում։ Աստված է մեղավոր մենք, մեր ընտանիքների մեջ տղամարդ եւ կին իրար չեն հանդուրժում։ Աստված է մեղավոր, որ մենք մեր զավակներին չենք հանդուրժում։ Մենք մեր ծնողների սխալները չենք ներում։ Աստված մեղավոր չէ։ Ընտրողը մենք ենք, ընտրությունը մեզ է տրված։ Եվ եթե մենք ընտրում ենք եւ մեր սրտի դուռը բացողը Հիսուս ինքը չէ, մեղքն է մեր դուռը բացում, ուրեմն մենք կամավորապես ենք մեղքի մեջ։ Եվ մեր խնդրանքը, որ Աստված հրաշքներ ցույց տուր կամ օգնի, որպեսզի քեզ հավատեն, անմտությունը, որովհետև պիտի հավատաս, որ հրաշքներ լինեն քո կյանքի մեջ։ Եվ Հիսուս օրինակը բերում է, ասում է, չկա այլ նշան, քան հոգնան մարգարեի նշանը սիրելիներ։ Հոգնան մարգարեն իր գործով, իր կատարած գործը թե երկնային նշան էր, թե երկրային նշան։ Եթե հավատային, կփրկվեն, եթե չէ, կկործանեն։ Այնպես էլ Հիսուսի հարության խորհուրդը, եթե հավատանք Հիսուսի հարությանը, կփրկվենք դժոխքից, եթե չհավատանք, պիտի կործանվենք։ Հովնան մարգարեն, որ գնաց քարոզելու, հրաշքներ չգործեց, բժշկություններ չարեց, միայն իր ներկայությունը, իր խոսքը խոսեց, հեթանոս ժողովրդին ավետեց, որ եթե չապաշխարեն կկործանվեն, ամբողջ քաղաքը ապաշխարեց եւ փրկվեց։ Իսկ փարիսեցիները, որ ամեն օր հրաշքները տեսան, նշանները տեսան, հրաշքներ գործողից նորից հրաշք ընտրեցին հավատալու համար։ Բայց իրենց նպատակը բարի չէր, այլ փորձելու համար էր, որ Հիսուսին մեկ անգամ էլ որևէ մեղքի մեջ մեղադրեին։ Եկեղեցու հայրերից Գյուրեղ Ալեքսանդրացին ասում է, որ Հիսուս նշան չտվեց նրա համար, որպեսզի իր մարգարիտները խոզերի առջև չգցի, շների առջև չգցի։ Այսօր էլ մարդիկ մեր կյանքի մեջ, երբ որ հրաշքներ են ուզում, Աստված հրաշք չի կատարում, պարզապես նրա համար դա է, որ մենք անհավատարիմ ենք, չար ենք եւ մերժում ենք այն ամեն ինչ, որ Աստված պարգևում է մեզ։ Ես միշտ ասում եմ, որ ամենամեծ հրաշք, որ այսօր ամեն օր մեր կյանքի մեջ տեղի ունենում, այն է, որ մենք ամեն առավոտ մեր աչքերը բացում ենք եւ Աստծո լույսն ենք տեսնում։ Որտեւ ամեն օրը, որ մենք պարկում ենք մեր անկողին, կարող է վերջինը լինել։ Ամեն օրը, որ մենք ճանապարհ ենք դուրս գալիս, որևէ տեղ գնալու համար, կարող է վերջինը լինել։ Եվ սրանք հրաշքներ են ցույց տալու համար, որ
Տեր ամեն օր քայլում է մեզ հետ, ամեն օր մեր ճանապարհին է։ Բայց իր ձեռքը բռնողը եւ իր հետ քայլողը մենք պիտի լինենք։ Հիսուսի ձեռքը միշտ մեկնած է մեզ։ Այդ ձեռքը երբեք չի դադարում մեզ փնտրել։ Այդ ձեռքը երբեք չի հոգնում մեզ սпасելուց։ Այդ մենք է, որ սпасեցնում ենք եւ այդ հանդիպում ուշացնում եւ մեր կյանքի մեջ հրաշք չկա։ Եվ հրաշք չկա, որտեղ հավատքի հարց է։ Ինչպես ենք մենք հավատում Հիսուսին։ Պաշտոնապես, որ նա գոյություն ունի, թե հարազատաբար, որ իր գոյությամբ ինքը ներկա է մեր կյանքի ամեն գործի, վարքյանի, շարժի, մեր ուրախության թե տխրության ժամին, մեզ հետ ապրում ու քայլում է դեպի հավիտենական կյանք։ 30-րդ համարը, սիրելիներ, որովհետև ինչպես Հովնանը նշան եղավ նինվյացների համար, այնպես էլ մարդու որդին նշան կլինի այս սերնդի համար։ Հիսուս այստեղ մեծարում է Հովնան մարգարեին, քանի որ նա ի տարբերություն մյուս մարգարեների, ովքեր խոսքով ցույց տվեցին Տիրոջ թաղման եւ հարության խորհուրդը, Հովնան մարգարեին գործով հաստատեց։ Հեթանոսների մեջ քարոզելը անսովոր երևույթ էր մարգարեների համար, որովհետեւ պիտի գնար իր թշնամի ժողովրդի մեջ, այն մարդկանց մեջ, ովքեր չէին ընդունում Աստծուն, խոսել Աստծո մասին։ Այստեղ անդրադառնանք Հովնան մարգարեի պատմությանը։ Գիտեք, Հովնան մարգարեն ապրել է Քրիստոսից առաջ 800 տարի մոտավորապես։ Եվ երբ որ Աստված հրաման տվեց Հովնան մարգարեին գնալ Ասորեստան թշնամիի մեջ իր խոսքը քարոզելու, Հովնանը մտածեց, որ նրանք արժանի չեն փրկության, եւ ինքը չպիտի այդ առաքելություն իրականացնի։ Եվ փորձելով խուսափել Աստծո հրամանը կատարելուց, Տոմս գնաց, որպեսզի նավով փախնի հեռավոր Իսպանիա։ Բայց երբ ծովի մեջ էր, հանկարծ ալեկոծությունը սկսվեց, եւ նավը խորտակվում էր, եւ նահապետ ասում է՝ «Եկեք վիճակ գցենք, տեսնենք, ում մեղքի պատճառով է սա, ում պատճառով այս ամենը կատարվում»։ Եվ վիճակ ընկավ Հովնան մարգարեին, Հովնանը խոստովանեց, որ այս ամենը իր պատճառով է, որտեղ ինքն ուզում է փախչել Աստծոց, եւ խնդրում էր իրեն ծովը նետեն։ Եվ ծովը նետեցին, ծովը խաղաղվեց, եւ մի մեծ ձուկ կետ եկավ Հովնան մարգարեին կուլ տվեց, որտեղ Հովնանը 3 օր մնաց գետի փորի մեջ, չվնասվեց, չմահացավ, 3 օր աղոթեց, հասկանալու թե Աստված ինչու եւ ինչի համար իրեն ուղարկեց հեթանոս ժողովրդի մեջ քարոզելու համար։ Երբ ապ դուրս եկավ, մտավ Նինվե քաղաք, տեսավ մարդկանց մեղքի մեջ թաթախված, մեղավոր կյանքով, եւ ասաց, որ եթե չապաշխարեք, կկործանվեք։ Եվ մարդիկ հավատացին նրա խոսքին, եւ Աստված ցույց տվեց նաեւ նշանը։ Եվ Հովնան մարգարեն շոքի պատճառով նստած էր մի դդմենու տերևների տակ, որ Աստված առավոտյան էր աճեցրել իր համար, եւ հանկարծ չորացավ, Հովնանը տխրեց եւ հարցեց՝ ինչու՞։ Ասաց, որովհետեւ չհասկացար, որ այնինչը, որ թուփ է, կանանչ է, չորանում է, այնպես էլ այս քաղաքի մեջ 120,000 մարդ է ապրում, եւ չեմ ուզում, որ այդ մարդիկ կործանվեն, որովհետեւ մեղավոր մարդը նաև իրավունք ունի փրկվելու, Աստծո խոսքն էլ պիտի հասնել, Հովնանը հասկացավ ինչի համար։ Եվ ինչի է Հիսուս այստեղ այս պատմությունը վերում, որ չկավելի մեզ նշան, քան Հովնան մարգարեի նշանը նինվյացների կյանքում։ Որովհետև Հովնան մարգարեն ոչ մի հրաշք չկատարեց Նինվեում, բայց նրանք ապաշխարեցին, մեն նրա անձը տեսնելով եւ նրա խոսքին հավատալով վստահելով։ Պատկերացնում եք հեթանոս ժողովուրդ, որ չի ճանաչում Աստծուն, չգիտի Աստծո սիրո, Աստծո մեծության մասին, հանկարծ մեկը գալիս է խոսում Աստծո մասին, եւ մարդիկ հավատում, զղջում ու ապաշխարում են փրկվելու համար։ Իսկ այստեղ Հիսուս ասում է՝ Հովնանից մեծը կա։ Ինչու? Որովհետեւ Հովնան մարգարեն գնաց կորուստ քարոզեց, որ եթե չապաշխարեմ, պիտի կործանվեմ։ Բայց Հիսուս եկավ մեր մեջ, եկավ փրկություն ավետելու, որ ով որ հավատա, կփրկվի։ Հովնան մարգարեն 3 օր մնաց գետի փորի մեջ։ Հիսուս 3 օր մնաց գերեզմանի մեջ, հարություն առավ գերեզմանից։ Ավելի մեծ նշան կա, որ մեռելը հարություն է առնում, գերեզմանը բացվում է եւ ընդերքից այնտեղից մարդ է դուրս գալիս։ Ինչպես Հովնան մարգարեի մարմինը չփչացավ գետի փորի մեջ, այնպես էլ Հիսուսի մարմինը գերեզմանի մեջ, որով մեզ ցույց տրվեց, որ մենք էլ նույն մարմնով պիտի հարություն առնենք։ Նույն մարմնով պիտի ներկայանանք Տիրոջը։ Եվ դրա համար ասում այստեղ Հովնան մարգարեից մեծ մեկը կա, ով մեզ համար բացում է հավիտենական կյանքի դռները։ 31-րդ համարը։
Harafi dashkhom datastani zhamanak ver piti kena ais serndi martkants et yev piti datapartin nrats vorotev na yerkrits akherits yekav lselu Sogomon imastutyun yev aha Sogomonits mets mek ka aisteg Harafi dashkhon sirilner Sabai taguhin aisorva Yemen vor shat heru er Israelits hetanos mi taguhi hetanos mi karavarich vor Երբ լսեց, որ Իսրայելում կառավարում է Սողոմոնը ու Աստծո իմաստությունն ունի, չզլացավ, չամաչեց գնալու նրան այցելու, նրանց իմաստություն սովորելու, խորհուրդներ առնելու, ճշմարտություն իմանալու, որպեսզի իր թագավորությունը ավելի գեղեցիկ եւ ավելի բարգավաճ դարձնի։ Եվ Հիսուս ասում է, այստեղ Սողոմոնից մեծը կա, ով որտեղ իմաստության ակունքը, աղբյուրը կա, ինչպես մենք ամեն անգամ աղոթում ենք, հոր իմաստություն Հիսուս։ Այստեղ Հիսուս կա մեր կյանքի մեջ։ Եթե այնտեղ Սաբայի թագուհին եկավ Սողոմոնի մոտ իմաստություն սովորելու, աստեղ Սողոմոնից մեծը Հիսուսը ինքը եկավ մեզ այդ իմաստությունը սովորեցնելու։ Եվ ահա ասում է, այս մարդիկ պիտի ելնեն ու դատաստանի ժամանակ մեր դեմ վկայություն տան, որտեղ Սաբայի թագուհին խորհրդանիշն է հեթանո ժողովրդի, ովքեր լսելով Հիսուսի մասին եկան Հիսուսին տեսնելու, Հիսուսի սերը ճաշակելու, Հիսուսով ապրելու եւ Հիսուսի համար ապրեցնելու ամեն բան, ինչ որ կա իրենց կյանքի մեջ։ Իսկ այստեղ Հիսուս ինքը եկավ մեր մեջ բնակվելու։ Մենք պատրաստ ենք այդ իմաստությունը վերցնելու։ Մենք պատրաստ ենք Հիսուսին գնալու եւ ճշմարտությունն իմանալ։ Մենք այսօր ունենք իմաստության աղբյուրին՝ Հիսուսին։ Բայց մենք էլ այլ տեղերից ենք փնտրում իմաստություն, այլ տեղեր ենք փնտրում։ Եվ երբեմն Աստուծո հայրապետն ասում է, ինչպես որ Սաբայի թագուհին եկավ Սողոմոն իմաստունի մոտ իմաստություն խնդրելու, այնպես էլ Քրիստոսի եկեղեցին, Քրիստոսին գնաց, որպեսզի իմաստություն առնի։ Այստեղ մեր մասին է խոսքը, սիրելիներ, որ մենք իբրև եկեղեցի կարողանանք գնալ Հիսուսի մոտ։ Եթե հեթանո ժողովուրդը հավատաց եկավ Քրիստոսին տեսնելու, ապա ինչն է պակասում ես, որ մենք գնանք Հիսուսին ընդառաջ, ով իր ձեռքը պարզած, գրկաբաց մեզ է կանչում հավիտենական կյանքը մեզ փոխանցելու համար։ 32 համար։ Նինվեի մարդիկ դատաստանի ժամանակ վեր պիտի կենան այս սերնդի հետ եւ պիտի դատապարտեն նրան, որտեղ Հովնանի քարոզության վրա ապաշխարեցին, եւ ահա Հովնանից մեծը կա այստեղ։ Հովնան մարգարեն մեղավոր մարդ էր, սիրելիներ, ում հավատացին եւ փրկվեցին։ Բայց Հիսուս սուրբ էր, հրաշներ գործեց, ինչ Հովնան է շարեց, սակայն մարդիկ մնացին կույր եւ աստվածամերժ։ Այս մարդիկ, ովքեր որ չէին տեսել Հիսուսին, հավատացին։ Ովքեր չէին տեսել հրաշքներ, որ Հիսուս գործեց, հավատացին։ Բայց մենք շարունակում ենք կուրությամբ ապրել, մերժել այն ամեն ինչ, որ Հիսուս մեզ համար կատարեց։ Այստեղ մենք հասկանում ենք Հիսուսի խոսքից, որ դատաստանի ժամանակ այս մարդիկ մեր դեմ վկայություն իր ետա, որովհետև Հովնանից ավելի մեծ մեկը կա աշխարհում։ Ցավոք սրտի մենք այսօր էլ սովոր ենք մեղավոր մարդկանց հավատալ։ Գիտենք, որ այդ խոստումները զուր են, որ այդ խոստումները մեր կյանքում չպիտի իրականանան, որ այդ խոստումները ընդամենը մեզ թմրեցնել և խաբելու համար են, բայց մենք հավատում ենք այդ խոսքերին։ Բայց հավիտենական խոսքին չենք հավատում։ Եվ ինչ ասում Դավիթ Մարգարեն։ Աստծո խոսքը լույս է իմ ճանապարհին։ Մենք այդ լույսը չենք ուզում տեսնել։ Ինչպես Հովհանես Ավետարանչին ասում. լույսը եկավ աշխարհ, բայց մարդիկ լույսը չսիրեցին, իրենց գործերը խավարեին։ Ուրեմն ինչու չենք սիրում ենք Աստծո խոսքը, որ լույս է մեզ համար, որովհետև մենք սիրում ենք մեղքի գործերը, մենք խավարի գործերը, մենք լույսի որդիներ ենք, բայց դարձան խավարի որդիներ։ Մենք Աստծո որդիներ էինք, բայց հրաժարվեցինք այդ որդեգրությունից, եւ այլ մեկ ուրիշ օտարին որդեգրվեցին, նրան ծառայելու մեղքի, սխալի, անտարբերության, ոչնչության եւ հավիտենական կորստի համար։ Ուրեմն աղոթենք Տիրոջը, սիրելիներ, որ մեզ ապաշխարության արցունքներ բարգեւի, մեր որ մնացած կյանքի ամեն օր, ամեն վայրկյանը մենք չվախենանք ապաշխարելուց, չվախենանք աղոթելուց,
Եվ ճշմարտությունը փնտրենք Աստծո խոսքի մեջ, որպեսզի մեր ճանապարհը միշտ լուսավոր լինի, եւ այդ ճանապարհին մենք երբեք չսայթակենք ու չվախենանք։ Հաջորդ համարը սիրելիներ, որ վերնագրված է հատվածը մարմնի լույսը, եւ 33 համարը ոչ ոք ճրակ վառելով ծածուկ տեղ չի դնի, այլ կդնի աշտանակի վրա, որպեսզի մտնողը լույսը տեսնի։ Ճրակը Հիսուս ինքն է, սիրելիներ, եւ Հիսուս ինքն է լուսավորում մեր ճանապարհը, իսկ աշտանակը, որի վրա որ դրվում է ճրակը, մեզ համար դա խաչն է, որ խաչի ճանապարհով Հիսուս իբրև լույս, իբրև փարոս դրվեց մեր կյանքի մեջ, որպեսզի մենք լուսավորվենք։ Եվ ինչպես որ ճրակի լույսը վանում է սենյակի խավարը, մթությունը, այնպես էլ Հիսուս ճրակը մեզ համար բացում է հավիտենական կյանքի ճանապարհը։ Եվ կացան, որ թաք դրվում է լույսի վրա, լույսը փակելու, հանգցնելու վրա, դա Սատանան է, որ ամեն վարկյան փորձում է մեզանից գողանալ այն ամենը, ինչ որ Հիսուս դրել է մեր մեջ։ Եվ այսօր մեր կյանքի մեջ ինչ ենք կորսել, ինչ ենք փնտրում, որտեղ ենք սխալվել եւ որտեղ ենք ուզում ճշմարտությունը գտնել։ Կորցրել ենք լույսը, խավարի մեջ ճշմարտություն ենք փնտրում։ Կորցրել ենք Քրիստոսին, աշխարհի մեջ արդարություն ենք փնտրում։ Ուրացել ենք Քրիստոսին, մեր ճշմարտության դատն ենք պահանջում այս աշխարից։ Չէ՞ որ կյանքը, ճշմարտությունը, լույսը Հիսուս ինքն է, սիրելիներ։ Եվ եթե ճրակը վառված չէ մեր սրտերի մեջ, մենք չենք նայում խաչի վրա իր ճառագող փարոսին, Հիսուսին, մենք չենք կարող այս աշխարհի մեջ լույս լինել, եւ չենք կարող ճշմարտությունը հասու լինել եւ ապրել այդ ճշմարտության մեջ։ 34-րդ համարը։ Մարմնի ճրակը աչքն է, երբ աչքը առողջ է, ամբողջ մարմինն է լուսավոր կլինի, իսկ երբ աչքը պղտոր է, մարմինն էլ խավար կլինի։ Մարմնի աչքը, աչքը մարմնի լույսն է, սիրելիներ, եւ շատ գեղեցիկ օրինակ է սա մեզ համար։ Մարդը նման է տան։ Եթե տունը կառուցված է, տունը պատուհան չունի, այդ տունը երբեք լուսավոր չկլինի, խավարի մեջ պիտի լինի։ Կամ եթե մենք պատուհանը ճիշտ տեղում չենք կառուցում, մենք չենք կարող արևի ճառագայթները ճշմարտապես ընդունել մեր տան մեջ, որպեսզի մեր տունը լուսավոր լինի։ Այնպես էլ աչքը մարդու կարևոր օրգան, որտեղ մենք աչքով տեսնում ենք, գնահատում ենք, արժևորում ենք, կարևում ենք, սխաներից խուսափում ենք, կարողանում ենք բարին տեսնել։ Բայց այստեղ աչքը, սիրելիներ, հոգևոր իմաստով մարդու միտքն է։ Եթե մարդու միտքը լուսավոր չէ, չի կարող մարդու մարմինը լուսավոր լինել, որտեղ մեր բոլոր սխալները, մեղքերը սկսվում են այստեղից։ Մեր մտքի անդաստանից, թե մենք այդ մտքի մեջ ինչ ենք պատրաստում, ինչ ենք խորում եւ ինչ ենք կարողանում տեսնել։ Եվ տեսեք, ասում եմ, եթե աչքը պղտոր է, այսինքն միտքը պղտոր է, մարմինը խավար կլինի։ Եթե մարդու միտքը չար է, մարդու գործերը չեն կարող բարի լինել։ Եթե մարդու միտքը չար է, մարդու կյանքը չի կարող գեղեցիկ ու բարի լինել։ Եթե մարդու միտքը չար է, մարդը չի կարող սիրող լինել, նրա սերն էլ վնասակար ու կործանարար պիտի լինի, նրա գործն էլ կործանարար ու քանդող պիտի լինի այս աշխարհի մեջ։ Շատ գեղեցիկ մի պատմության մեջ, որ շատ հաճախ եմ պատմել, կուզեմ այսօր պատմել, սիրելիներ, երիտասարդ զույգեր, որ նոր էին ամուսնացել եւ նոր բնակարան էին ստացել, ամեն առավոտ ամուսիններով գնում են իրենց պատշգամբ եւ այնտեղ սուրճ էին խմում։ Կինը սուրճ էր պատրաստում, զրուցում էին ամուսնու հետ եւ նայում են դիմացի շենքը, պատշգամբներ եւ խոսում մարդկանց, եւ կինը ամեն օր ամուսնուց հետո տես, ասում է՝ դիմացի պատշգամբը նայր, ասում է՝ այս կինը մաքուր լվացք չի անում, գուցե ասում է՝ լվացքի մեքենա չունի, կամ գուցե նրան փոքր ժամանակ լվացքանել չեն սուր, որտեվ ասում մի օր չտեսա, որ այս կինը մաքուր լվացք բռել իր պարաններին։ Մեր առավոտյանը պարտանում են, ամուսինն ասում է, սիրելիս, ասում է, այսօր ես թող քեզ համար սուրճ պատրաստեմ։ Եվ ցույց է տալիս դիմացի պատուհանի լվացք, եւ կինը նայում, ասում է, օ հրաշք, ասում է, այս կինը լվացքանել է սովորել, ասում է, տեսնես լվացքի մեքենա են գնել, թե որևէ մեկը գնացել նրան լվացքանել է սովորացրել։ Ամուսինն ասում է, չի, ասում է, սիրելիս, ես եմ սովորացրել, ասում է, ո՞նց, դու գնացել ես այդ մարդու տուն եւ այդ կնոջը լվացքանել ես սովորացրել, ասում է, չես, ասում է, երբ որ դու պարկած ես, դեռ քնած ես,
ես մեր պատշգամբի պատուհանները մաքրեցի։ Ահա այսպես սիրելին էր, մեր կյանքն էր այդպես է։ Երբ որ մեր մեջքը մաքուր չէ, պխտորը, մենք ուրիշի գործը միշտ կեղտոտ ենք տեսնում, ուրիշի կյանքը միշտ դատող ու քննադատաբար ենք մոտենում։ Մորանով առաջին հերթին մեր աչքի շուղը պիտի կարողանանք հանել, որպեսզի կարողանանք ուրիշի մեր աչքի գերանը հանել, որպեսզի ուրիշի աչքի շուղերը տեսնել։ Այնպես էլ եթե մեր միտքը չի տեսնում գեղեցկությունը, որ ամեն օրը մեր կյանքի մեջ, մենք դժգոհ պիտի լինենք։ Հատկապես այսօր մարդը անդադար դժգոհ է։ Շատ ունեցողը դժգոհում է, քիչ ունեցողը դժգոհում է, առողջը դժգոհ է, հիվանդը դժգոհ է, խելացին դժգոհ է, տգետը դժգոհ է, բոլորը դժգոհ են։ Շատ քիչ մարդիկ են, որ գոհանում են ու փառք են տալիս, որ այնինչ որ ունենք, սրա մեջ մենք երջանիկ ենք, որովհետև չենք հասկանում, որ երջանկությունը ունեցածի մեջ չէ, այլ թե մենք այդ ունեցածի մեջ ինչքան սեր ունենք եւ ինչքան ենք այդ սիրով ապրում եւ այդ սերը փոխանցում նաեւ ուրիշներին։ Ուրեմն փորձենք մեր միտքը մաքուր պահել, որ 7-րդ մահացու մեղքը մեր կյանքի մեջ այս հավիտենական դժողքը իբրև ներկայություն չապողովի մեզ համար։ 35-րդ համար. Արդ զգույշ եղիր, գուցյան լույսը, որ քո մեջը խավար լինի։ Հիսուսի լույսով պետք է միշտ ապրել։ Բավական չէ մեկ անգամ հավատալ նրան և ապրել առանց նրան ներկայության։ Մենք հավատում ենք, որ Քրիստոս կա, շատ կամ քիչ, հավատարմորեն կամ ծուլաբար, փութաջանության կամ անտարբերության, հավատում ենք։ Երբ որ մենք մեզ ծնվել ենք, այդ լույսը դրվել է մեր մեջ, երբ որ մենք մկրտվել ենք, այդ լույսը կնքվել է։ Բայց ասում է Հիսուս, զգույշ եղեք, որ գուցե այդ լույսը, որ այժմ ձեր մեջ է, խավար դառնալ, որովհետև մեր ամբողջ կյանքի ընթացքը, որ մենք ապրում ենք այս աշխարհի մեջ, ճանապարհն դեպի հավիտենական։ Ինչպես որ նավ է, ծով է մտնում, չգիտի որտեղ, որ ժամին եւ ինչպիսի ալեկոծություն փոթորի կլինի իրեն խորտակելու համար։ Այս թե նավապետը, թե նավաստիները պատրաստվում են այդ արհավիկը դիմագրավելու համար։ Այնպես էլ ամեն մեկը, որ մտնում ենք կյանքի մայր ճանապարհը քայլելու դեպի մեր մերշնական հանգրվանը, Հիսուս Քրիստոս, որտեղ խարիս պիտի գցենք մեր նավարկության, մենք չգիտենք մեր լույսը որտեղ կարող է խավարել, մենք չգիտենք որտեղ կարող ենք խավար դառնալ։ Դրա համար է, որ մենք ամեն անգամ աղոթում ենք, ասում ենք, Տեր Հիսուս, երբ որ գաս քո հրեշտակներով քո արքայությամբ, այնպես արա, որ մենք իբրև լույսի որդիներ չվամանչենք քո առջև կանգնելուց, իբրև լույսի որդիներ։ Իսկ ներսեր շնորհ հայրապետը իր աղոթքի մեջ ասում է, մի ժամանակ լույս է եւ այժմ խավար է մեղքի պատճառով, որը մեղքն է, որ կարող է մեր մեջ հանգցնել այն լույսը, որ Հիսուս պարգևեց մեզ հավիտենական կյանքը ժառանգելու համար։ Եվ այդ լույսով է, որ մենք ապրում ենք, եւ միայն հավատալը եւ մեկ անգամ Հիսուսին վստահելը բավական չէ, այլ պիտի Հիսուս հավիտենական ներկա լինի մեր կյանքի մեջ։ Եվ այդ հավիտենական ներկայությունը սկսում է աղոթքով եւ ասում հավատարկությամբ, այն հավատարկությամբ, որ պատրաստ ենք իր համար թե նեղություններ, թե դժվարություններ, թե ցավ, թե հիվանդություն հաղթահարելու եւ իր այդ հավիտենական կյանքի մեջ այդ երջանկությունը վայելելու համար։ Եվ այսօրվա վերջին համար, սիրելիներ, եթե քո ամբողջ մարմինը լուսավոր է եւ նրա մեջ խավար մաս չկա, ամեն ինչ այնպես լուսավոր կլինի, ինչպես երբ ճրագը իր շողերով լուսավորի քեզ։ Մարդը լուսավոր է այն ժամանակ, երբ իր մեջ Հիսուս ունի։ Մարդը լուսավոր է այն ժամանակ, երբ Հիսուսը ոչ միայն ներկա է իր կյանքի մեջ, այլև ապրում է այդ ներկայության մեջ։ Մենք կարող ենք հավատալ Հիսուսին, վստահել Հիսուսին, բայց թույլ չտալ, որ Հիսուս գործի մեր կյանքի մեջ։ Ինչպես որ մենք կարող ենք դրամ ունենալ, մեզ ապահոր զգալ, բայց այդ երբեք այդ դրամը չօգտագործենք մեր ապահովության համար։ Ուրեմն մեկ բան է ունենալը, մեկ բան է ունեցածը գործի դնել։ Ուրեմն մեկ բան է հավատալ Քրիստոսին, մեկ այլ բան է, որ թույլ ես տալու, որ Հիսուս քո կյանքի մեջ գործի։ Այդ լույս ունենու համար պետք է բացել հոգու դռները, հրավիրել Հիսուսին այնտեղ ոչ միայն լուսավորելու համար,
այլև այնտեղ հավիտենական ապրելու, թակավորելու եւ առաջնորդելու համար։ Եվ ինչպես որ լույսի շողերը ծրում են խավար եւ տունը լուսավոր են դարձնում, այնպես էլ եթե Հիսուսին հրավիրում ենք մեր տուն, մեր կյանքի մեջ ապրելու, ուրեմն պիտի թույլ տանք, որ Հիսուս այնտեղ ոչ միայն ապրի, այլև մեզ առաջնորդի, այլև թակավորի, այլև մեզ լուսավորի, որովհետև մենք ունենք երբեմն Հիսուսին, բայց մեզ այլ մարդիկ են առաջնորդը։ Երբ նայում ենք այսօր Հայաստան աշխարհի մեր կյանքը, մենք տեսնում ենք թե քաղաքական, թե ընկերային, թե ընտանեկան, թե պարզապես մեր պարզ հարաբերությունների մեջ, մենք Հիսուսի անունը ունենք մեզ վրա։ Իբրև քրիստոնյա ժողովուրդ, մեր շուրթեն ավելի շատ հայորյանք կա, անեծք կա, արհամարանք կա, քան իրար հանդեպ հոգատարություն ու բայրացակամություն կա։ Մենք ավելի շատ անիծող, քան օրհնող ժողովուրդ ենք դարձել։ Մենք ավելի շատ աղոթքից խուսափող, քան աղոթքող մարդիկ ենք դարձել։ Ամեն պատերարիտ օգտագործում ենք մեր չաղոթելն արդարացնելու, մեր չսերիլը արդարացնելու, մեր անտարբերությունն արդարացնելու, եւ վերջապես Հիսուսի ներկայությունը, եթե ոչ գիտակցաբար, ապա անգիտակցաբար մերժելու մեր կյանքից։ Միայն տաճաներ ունենալը դեռ փրկություն չէ։ Միայն սուրբ գիրք կարդալը դեռ փրկություն չէ։ Միայն Հիսուսյանով աղոթելը դեռ փրկություն չէ, եթե Հիսուսը քո կյանքի մեջ քո թակավորը չէ, քո հույսն ու ապավենը չէ, քո մեծագույն սերը չէ, եւ վերջապես քեզ առաջնորդողը չէ։ Մենք այդ սիրով ենք ապրում եւ այդ սիրով ենք ուզում, որ փոխենք աշխարհը, սիրելիներ։ Միայն Հիսուսով կարող ենք փոխել աշխարհը, որպեսզի ավելի գեղեցիկ, ավելի լուսավոր մեր կյանքի մեջ թակավորի այժմ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Տերը պահապան բոլորիդ սիրելիներ։